Ամենառաջինը այդ հարցը լուծվի, մեր անվտանգությունը։ Ավետյան համայնքի պետ ատարել, ինքը իր տունը արդեն ստեղծած ա եղել ու հարցրեք բոլորին։ Բոլորին մի հատ մարդ ցույց տվեք, որ ասի ես մարդը չի հասել սաղին, ու մեն մռել նա թաղել ու լելու մեր երեխնա հիվանդանց է, ու ինչ եղել, ինքը սաղին հասել ա, ցույց տվեք մի հատ մարդ, որ ասի չի հասել, բայց ինքը այդ ընթացքում ունեցել ա իր տունը, իր ամեն ինչը, ու սաղ իր երեխեքի բերանից ա կտրել, տարել տվել, հարցրեք ցույց տվեք մի հատ ընց մարդ, կա արդյոք սաղաթորի կրվենտա, ինքը իր երեխեքի բերանից ա կտրել տվել։ Դե ես բարձրացեն թողեն գնա։ Մեր տեղ տան, մենք էլ գնանք։ Եթե ուզում ես ճարման պահել։ Հապարություն ես արդեն լուծում։ Ճամփացի պերես մենք այախտոս զորը կգնա պերես։ Հիմի։ Մի օր ժամանակ դու արդեն լուծում, չէ՞ գնա մենք։ Սպասի Արթուր, ներոպե։ Ժորտ, ներոպե համբերի։ Հիմա տեսեք ասեմ, Պաստորեն դուրս է գալի, այսքան մարդ է ստե կանած, իրանք կարող են նայում են ու կոֆե են խմում, մի հատ էլ ծիծաղում այսքան ժողովրդի վրա։ Ուղղակի ծիծաղում են, բայց ծիծաղելին իրանք են։ Տնազը իրանք են։ Մեր երկիրը կործանվեց։ Սյունիքում էս են ամեն ինչը տնում ենք, չի լուծում, ստեղել ոչ մի հարց չի լուծում, բայց այսօր մենք ունենք զինվորական սմենափող։ Ընդ թեկուզ այսքան խոսում ենք մենք, էլի առաջինը մենք ենք սահման հասնողը, մենք ենք կանում սահմանին, այսօր էլ կանացենք։ Ես պրոստո ուզում եմ այսօր մեր զինվորական սմենափողին չխանգարենք, ճանապարհը այսօր կբացենք։ Մեր ոստիկանների առաջարկով, խնդրանքով, իրանք շատ նորմալ տղեկ են, ասում իրանք մեղչ ունեն, որ իրանք հանձնարարում են։ Էնը, վայենի ուրա, ասա 5 րոպե սպասեք, բացում են, 5 րոպե։ Մենք քանի որ հասկացան, կառավարը այստեղ մարդել մեռնի, կառավարությունը չի արձագանքելու։ Մենք հիմա ճանապարհը կբացենք, կսպասենք մի օր։ Տվեք, մենք որտեղ ենք։ Մի հատ վրծրա այսպես, դու տեսի մեջ։ Դա միրոպը, միրոպը, ամբերի, չի կարելի։ Հələ միրոպը, ժողովուրդ։ Ես ուղղակի հաշվի առնելով մեր սահմանի անվտանգությունը, մեր սմենափոխը, այսօր առաջարկում եմ, խնդրում եմ ժողովրդին, ճանապարհ բացենք, մի օր մենք, միրոպը, միրոպը, մի պայմանով, որ, միրոպը, ժողովուրդ, ես եմ խոսում, որ եթե կառավարությունը միջև վաղը մեզի չարձագանքեց, ուրեմն ավելի վատ ձեւ, մենք չենք էլ քննարկելու արդեն իրանց հետ, իրանք ստիպված կլինեն գան ստեղ, եթե չէ մենք կհամարենք, որ ուրեմն իրանց համար այս 8000 ժողովուրդը ընդհանրապես ցուցակից հանված ժողովուրդ են այս գյուղերը։ Վաղը չեն քանի, վաղը չեն քանի, մենք վաղը ժողովրդի հետ նորից խոսենք, եթե վաղը կամ կապրեն կամ չէ։ Ժողովուրդ հետենք, ավետյան գոհետենք։ Մենք ապրենք, մենք կյանքում չենք թաղի, որ որևէ մեկը մեզ ասի չոր, չորը իրանք են, ոտից գլող, մենք լրիվ մեր Վարդենիսի շրջանը պահելու ենք, ձեր հետ միասին։ Ժողովուրդ, որ բոլորը իմ հետ է կանած, ես էլ ձեր հետ եմ կանած, առաջին տեղը կանած են միջև մեր, ոնց է պատերազմը պայքարում ենք մեր ընտանիքների հացի համար չպայքարենք, դա ի՞նչն է խնդիրը։ Ես այսօր խնդրում եմ, մի օրով մենք ճանապարհ ենք բացում, եթե կառավարությունը չարձագանքեց, դա էլ ոչ թե իրանց խաթրի, մեր անվտանգության, մեր զինվորների տեղաշարժը լինի նորմալ, եթե վաղը չարձագանքեցին, ժողովուրդ, մյուս օրը հայտարարել են տարբեր հատվածներում, Փամբակում ստե մի քանի տեղերով լրիվ ճանապարհները փակվել է, պոեզի գծով ամեն ինչով թող արդեն աշխարհով մեկ տենան, որ ստե սահմանի ապրող մանանդես ժողովրդի 80%-ը մի անգամ Ադրբեջանից փախել են, գաղթել են, եկել են ստե, ստեից ուր գաղթեն գնան։ Ուր գնան։ Եթե այդ անպատակ ասեմ, մեզ շատ հեշտ է, թողենք ու գնանք, ավելի հեշտ ու լավ է, բայց չենք ուզում, մենք ստե գերեզմաններ ունենք, մենք պետք է պաշտպանենք, ինչքան զոհեր ենք տվել, մեր համայնքից 18 զոհ ա եղել, քյանտեղի այդ զոհերը։ Այդ զոհի ընտանիքը ստե կանացա հիմա, չեն ուզում իրան հարցին պատասխանեն։ Զոհված ընտանիքին չեն պատասխանում, վիրավորին չեն պատասխանում, հաշմանդամին ամեն ինչից զրկել են։ Ես եմ միշտ ասում, Արմեն ջան, ինչով օգնեմ, ինչով օգնեմ, չենք կարա ամեն։ Այս մարդը բազմաթիվ խնդիրներ ունի ու բոլորը ամեն ինչ։ Այսքան մարդը պատերազմի մեջով անցած ոչ մեկին հաշվի չառնելը վաղը չէ, մյուս օրը շատ ուժեղ ստեղ կազմակերպել է ավելի։ Ինչ չէ, պետք է իշխան ցուկ ուտի, կուտի ինքը չի ուտելու։ Թող չասրի բորդը, քաղաքը մնա բփում։ Խնդրում եմ ճանապարհները այսօր բացեք, թող մեր զինվորական տեղաշարժը բացի։ Քուշը կանա նոր բերանում տենա, նախային։ Ժորտ, վաղը չէ, մյուս օրվա համար կասեմ ինչ ենք անում արդեն։